Շատ համեղ միկադո ենք պատրաստելու այսօր։ Բոլոր բաղադրիչները սենյակային ջերմաստիճանի են։ Կոտրում եմ 5 ձուն, միջին չափից վեր են։ Ավելացնում եմ շաքարավազը ու լավ հարում եմ ձուն ու շաքարավազը միասին, մինչև ձուն սպիտակում է։ Հետո ավելացնում եմ թթվասերը։ Ինչպես արդեն ասեցի, բոլորը պետք է լինեն սենյակային ջերմաստիճանի։ Սոդան եմ ավելացնում մի փոքր ձիթայուղ ու փափուկ կարագ։ Սա լավ հարում եմ։ Ավելացնում եմ կակաոն։ Այնքան մինչև ստացվի մուգ գույն, պետք է հաշվի առնել այս ալյուրը լցնելուց, քանի որ կակաոն նույնպես պնդացնում է խմորը։ Մի տուփ վանիլին եմ ավելացնում ու ավելացնում եմ ալյուրը, պարտադիր մաղով անց եմ կացնում։ Քանի հնարավոր է գդալով խառնում եմ, երբ որ այլևս հնարավոր չլինի, արդեն ձեռքով կհունցեմ խմորը։ Քանի որ թասի մեջ արդեն դժվարանում է հունցելը, տեղափոխում եմ սեղանի վրա։ Վերջում ստանալու ենք փափուկ խմոր, այսինքն այնպիսի խմոր ենք ստանալու, որ կրկնակով կարողանանք բացել։ Հիմա ամբողջությամբ դատարկեմ սեղանի վրա ու արդեն առանց ձեռնոցների մի լավ հունցեմ։ Խմորը բաժանում եմ 8 մասի, պատրաստելու եմ գնդեր։ Շատ բարձր չեմ ուզում, որ լինի միկադոն, դրա համար 8 մասի եմ բաժանում։ Ըստ ցանկության կարելի է ավելի փոքր գնդեր պատրաստել ու 10 գունդ ստանալ։ Մոտավորապես բացելու եմ 28-ից 30 սանտիմետր չափով։ Ստացվեցին 8 գնդեր, բավականին մեծ գնդեր է։ Հիմա պետք է հերթով բացեմ ու թխեմ։ Շատ լավ ենթարկվող խմոր է ստացվում, կարելի է բացել ինչպես յուղաթղթի, այնպես էլ հենց սեղանի վրա։ Ալյուր կարելի է օգտագործել առանց վախենալու, խմորը շատ լավ ենթարկվող խմոր է։ Մի փոքր էսպես կրկնակնել եմ ալյուրոտում ու բացում եմ։ Հիմա ես ձեզ երկու ձևն էլ ցույց կտամ, եւ յուղաթղթի վրա կբացեմ, եւ սեղանի վրա կբացեմ, որ տեսնեք, թե ինչքան հեշտ ենթարկվող խմոր է։ Բացում ենք, հնարավորինս բարակ, պատառաքաղով ծակծկում ենք, որ շատ չուռի թխելիս ու տեղափոխում ենք ջեռոց։ Ջեռոցը նախապես միացրել եմ 180 աստիճանի տակ ու թխում ենք։ Արագ-արագ են լինում շերտերը, այնպես որ պետք է ուշադիր լինել, որ չվառվեն։ Տեսեք, հիմա արդեն սեղանի վրա եմ բացում ու տեսեք ինչքան լավ ենթարկվող խմոր է։ Չի պատռվում, ինչպես որ սովորաբար լինում է։ Լավ բարակ բացում եմ ու այսպես հերթով բացում եմ բոլոր 8 գնդերը ու թխում եմ։ Կթխեմ վերջացնեմ, հետո նոր կանցնեմ կրեմը պատրաստելուն։ Ահա բոլոր շերտերը արդեն թխել եմ, բավականին փափուկ են, բայց միևնույնն է, ես կթողնեմ, որ ամբողջ գիշեր մնա, որ ավելի լավ փափկի։ Կրեմն ենք պատրաստում։ Կարագը լավ հարում ենք մինչև սպիտակի, ավելացնում ենք մի տուփ վանիլին, ընդհանուր մեզ պետք է 1 տուփ խտացրած կաթ։ Քանի որ ես ունեի բացած խտացրած կաթ, կեսաման, հիմա ես կավելացնեմ այս կեսաման եփածը, իսկ մնացածը կավելացնեմ սովորական չեփած խտացրած կաթ։ Ավելացնում եմ նաև 2 ճաշի գդալ կակաո։ Եվ կարագը եւ խտացրած կաթը պետք է լինեն սենյակային ջերմաստիճանի, որ կրեմը չկտրվի։ Կրեմն արդեն պատրաստ է, այս ընթացքում շերտերը սառել են։ Հիմա հերթով աչքաչափով պետք է այնպես անենք, որ կրեմը հերիքի բոլոր շերտերին, որովհետեւ վրայի շերտին էլ ենք կրեմ քսելու։ Հերթով այսպես բոլոր շերտերը կրեմապատում ենք։ Մի թեթև վերջի շերտը ձեռքով սեղմում եմ, բավականին փափուկ են իմ շերտերը։
Վերջին շերտի վրա էլ կրեմ եմ քսում ու դառը շոկոլադ եմ քերում։ Իմ միկադոն պատրաստ է, տեսեք ինչքան սիրուն ստացվել է, բայց կթողնեմ ամբողջ գիշեր կմնա, ամբողջ գիշեր թողնելուց հետո առավոտյան արդեն կիսել եմ, տեսեք ինչ գեղեցիկ ու շատ համեղ միկադո է ստացվել, փորձեք ու դուք էլ անուշ արեք, բարի ախորժակ սիրելիներս։